այն հոլովակումս, որտեղ ես ասում եմ, որ հայերը ապրում են այս մոտիվով, որ սպասեք, կուժեղանանք, այդ վաղտ մենք մեր թասիբին կկանգնենք, սպասեք, ուժեղանանք, այդ վաղտ իրանք ռիսկ չեն անի մեզ մի բան ասեն, շատ հետաքրքիր կոմենտներ եք դուք գրում, հիմա ուզում եմ կարդամ Գայանե Իսահակյանի գրածը։ Բայց երբ եւ ոնց պիտի ուժեղանաս, եթե չես պայքարում հենց այստեղ եւ հիմա։ Անգամ մարզիկները ուժեղանալու համար մարզվում են մշտապես, սպասելով, հանդուրժելով եւ համբերելով, ընդհակառակը թուլանում ես, իսկ կռիվ տալով ու դեմները առնելով՝ կոփվում, մարզվում ու ուժեղանում։ Լրիվ ասեց, ամեն ինչ տեղը տեղին ասեց Գայանե Իսահակյանը։ Իրոք, եթե դուք այսօր պայքարում եք, դուք իրոք մարզվում եք այդ հարցում։ Ես ինչի եմ այսքան լավ այս տեղեկատվական պատերազմում, ինչի առաջի խոսքից արդեն ես գիտեմ ինչ ա կատարվում, որովհետև 20 տարվա փորձ ունեմ։ Հենց այնպես չի, արթնացել եմ ու սենց ամեն ինչ գիտեմ։ Չէ, 20 տարի պայքարել եմ, 20 տարի ամեն տեղ ծակուծուկ մտել եմ, նայել եմ, կարդացել եմ, ինչ որ միտեղ ստացվել ա մոտս, ինչ որ միտեղ չի ստացվել, ինչ որ միտեղ միամիտ եմ եղել ձեր նման, ասել եմ, հա, լավ, բանի տեղ չդնենք, էս մի հոգի ա, 10 հոգի ա, 1000 հոգի ա, լիքը բաներ ա եղել, ասում եմ, ես կարող եմ մի քանի տոմ գիրք գրեմ դրա մասին, բայց այդ ընթացքում ես կոփվել եմ, ես մարզվել եմ այս հարցում, ես արդեն սաբակուս ելը, ես արդեն այս գործում դառել եմ 1000 տարվա վոժդ, ես արդեն հասկանում եմ ամեն բառից, ամեն ստորակետից ինչ ա կատարվում։ Ու դուք էլ տենց պետք ա լինեք, սա պատերազմ ա, դուք պետք ա մեր զինվորների տիլը լինեք, դուք պետք ա իրանց обеспечить անեք տիլ, իսկ դուք չեք անում դիվանագիտական ու տեղեկատվական պայքարում, ասում եք՝ դե լավ, հələ սպասեք ուժեղանանք։ Ճիշտ է ասում, հենց այնպես նստած տեղը չենք ուժեղանում։ Պետք ա մարզվես, պետք ա աշխատես, պետք ա տրենիրովածը լինես։ Ոնց որ սալդատ զինվորները հո միանգամից օֆիցեր չեն դառնում։ Փուլեր կա, չէ, որ անցնում են, եթե զինվորը պրոստը նստի տանը, ոչ մի բան չանի, հետո էլ կզարմանա, կասի՝ ինչի ինձ պաշտոն չեն տալիս, ինչի ես չեմ բարձրանում։ Պետք ա աշխատես այդ ուղղությամբ, պետք ա հմտություն դարձ ունենաս։ Իսկ դուք ասում եք՝ եկեք սպասենք, հենց այնպես։ Ճիշտ է ասում, սպասելով մարդ թուլանում ա։ Մարդը եթե չի աշխատում, թուլանում ա։ Եթե դաժե ոչ մի բան չեք անում, հենց այնպես ամբողջ օրը պառկեք տեղաշորի մեջ, ձեր մարմինն էլ ա, չէ՞, թուլանում, մկաններն են թուլանում։ Լրիվ նույնն ա։ Շատ ճիշտ ուղղությամբ ասեց։ Մտածեք դրա մասին, ժողովուրդ։ Տեսաք, չէ՞, հենց նոր ցույց տվեցի վրացական կայքը, անվերջ, տեսաք, սենց իջացնում, իջացնում, իջացնում էի, դա չէր վերջանում, էդ ինչքան սուտ էին գրել, Запад обармянах, սկսել են Ստրաբոնից, վերջացրել են հնարած Ռոբերտ Գուլենով, որ տենց մարդ չկա, սուտ մարդկանց անուններ են դնում ու սուտ կեղտոտ բաներ մեր մասին, կամ Ստրաբոնին վերցնում են, իր անունը դնում են, բայց տակը գրած լրիվ սխալ, կամ մանիպուլյացիա արած, вырваны из контекста, լրիվ ուրիշ բան ա ասել, հենց նոր էլ այդ ուրեմն հոլովակս դրել եմ, որ ցույց եմ տալի, որ վրացիք են դա արել։ Ամբողջ ինտերնետում այդ մենակ վրացիների մոտ կա, որ նայում ես, մենակ իրանցն ա գալի, հետո նոր ազերիների մոտ։ Ու ասում եմ դա, ոչ մի վրացի իհարկե ներողություն չի խնդրում, հակառակը եկել ա Դյումայի բառերն ա դրել ու էլի սուտ։ Ես դրա մասին արդեն ունեմ հոլովակ։ Հիմա ուղղակի չեմ հիշում որ տեղ ա դրված որն ա, բայց եթե շուտվանից եք նայում իմ հոլովակները, իմ էջերին շուտվանից եք հետևում, գիտեք, որ ես Դյումայի բառերը ցույց տվեցի իրանք ինչ են ասում, թե Դյուման իբր թե ինչ ա ասել մեր մասին, ու ես ցույց տվեցի օրիգինալը, источник-ը, ու Դյումայի իսկական բառերը, որտեղ ինքը հակառակը ասում ա, որ մենք բնիկ ենք ու մեզ գովում ա, բայց խառնել են, նենց են արել, էս մի բառը ստեղից են վերցրել, էն մի նախադասությունը ստեղից, մեջտեղի մասը, որ ինքը լրիվ ուրիշ բան ա ասում ու դրանից ա հիմնված, դրա վրա ա հիմնված, իրանք կպցրել են էս մի մասը առաջի մասին ու դառել ա լրիվ ուրիշ իմաստ, հասկանում եք։ Վրոդի որ նայում ես, իրա բառերն ա, բայց երբ որ կարդում ես մեջտեղը ինչ ա գրած, լրիվ իմաստը ուրիշ ա, վրվն, իսկ կոնտեքստը հենց էդ ա։ Ու իրանք տենց են արել, վերցրել են այս մի նախադասություն, այն մի նախադասություն իրար հետ են դրել, իսկ բովանդակությունը, որ մեջտեղն էր, որտեղ նա գովում ա, բացատրում ա, հանել են ու դառել ա վատ բան։ Ու վրացիներն են անում, ցույց եմ տված ձեզ կայքը Վրաստանի, վրացիներն են անում, ժողովուրդ։ Ասում եմ, կոյունները այդքան ուղեղ չունեն հասկանան ոնց էդ անեն, իսկ վրացիները, տուտուսները շատ ուժեղ յուվելիրնի մանիպուլյացիաներ են անում։ Իրանց նման ճոռոբերան ու սուտախասան մեկ էլ իրանք են, չկա տենց բան, ուրիշը չկա։ Բայց այն չի էլի, հենց լավ հոտ ա գալի, բայց այն չի էլի, որ ասում է քեզի նման չկա։ Իրանց նման մենակ այդ վատ հատկություններով չկա։ Ժողովուրդ, իսկ ինչի հայերը չունեն տենց կայք իրանց մասին։ Տեսնում եք, իրանք տենց կայք ունեն մեր մասին, մեր մասին սուտ բաներ են հնարում, գրում, իսկ մենք չունենք իրանց մասին տենց կայք։